parole pastel borsakatlarına inanılmazın ve trans korupsiyon analizine çıkar. Bir zamanlar mevkinden bir nefatı Hayastan'ın yaratıksan nakazayı ve oruşilin korkarabalüsünü tanıyamayın ilginç. Korpesi mevkakatçıların normal kinsa korkunuzan hamar sakatın iparsatçıma koçundot cihan kisanda. İlerimiz sakatları inanılmaz günleri harcayın. Hasarakçıların uzun ve Hayastan'ın elektrokan sanseri kevilsan kararman harcı. İşbiz gerçinamişleri ile uçmörü süslemesin. Այս իրավիճակում հրամայականի դարձ է Հայաստան Ելեկտրական ցանցերի ընկերությունը նոր ժամանակակից կառավարման համակարգերի ներդրումը։ Քանի որ ինտեգրալ ընկերությունը ցանցում էր հայտնել վաճառելու Հայաստան Ելեկտրական ցանցերի ընկերությունը, ապա առաջացան բարենպաստ պայմաններ կառավարման համակարգի երկար բարելավման համար։ Հաշվի առնելով Տաշի խմբի երկարամյա փորձը էներգետիկ ծառայությունների մատուցման և երկու համակարգերի կառավարման ոլորտում մասնավորապես այն փաստը, որ Տաշի խմբի կազմում գործող Կասկադ էներգոընկերությունը հանդիսանում է լավագույններից մեկը Ռուսաստանի Դաշնությունում, Հայաստանի իշխանությունները դիմել էին Տաշի խմբի նախագահ ներհայրենակից Սամվել Կարապետյանին, քննարկել բաժնետրել ինտերգրալ ընկերության հետ Հայաստանի էլեկտրական ցանցերի ձեռքբերման հարցը։ Ընդառաջելով մեր խնդրանքին, կար ժամանակահատվածում Տաշի խումբը բանակցեց և արդեն ստորագրել էր Հայաստանում էներգետիկ ակտիվների ձեռքբերման պայմանագրի ինտերգրալ խմբի, որի համար հայտնում են մեր շնորհակալությունը։ Այսօր Հայաստանի Հանրապետության Հանրային Ծառայությունների Կառավարող Հանձնաժողովը արդեն իսկ համաձայնություն է տվել այդ գործակին։ Մեր խնդրանքով Տաշի խումբը պարտավորվել է 5 տարիների ընթացքում ընկերությունը ներդնել միջազգային ստանդարտներին համապատասխան կառավարում և միջազգային տեխնոլոգիական և առևտրային կորուստները։ Միաժամանակ Տաշի խմբի նախագահ Սամվել Կարապետյանը պատրաստակամություն է հայտնել իր անձնական միջոցների հաշվին մինչև 2016 թվականի օգոստոսի 1-ը կառավարության հետ հավասար հիմունքներով փոխադրել սակագների տարբերությունը ամսական մինչև 250 կիլովոտ էլեկտրոէներգիա օգտագործող բնակչության և փոքր բիզնեսի համար, ինչի համար մեր հայրենակիցին հայտնում ենք մեր խորին իրավտագիտությունը։ Մանրամասնել մեր մոտեցումը Հայաստանի Հանրապետության 766 889 բաժանորդներից միջին հաշվով 250 կիլովատ ամսական օգտագործում են 6400-ը կամ բնակության շուրջ 79%-ը։ Մենք փոխադրել ենք բնակության այդ հատվածի և ամսական մինչև 500 կիլովատ օգտագործող փոքր բիզնեսի համար 250 կիլովատ էլեկտրոէներգիայի արժեքը։ Իսկ ավելի մեծ սպառում, այսինքն ավելի մեծ ֆինանսական հնարավորություն ունեցող քաղաքացիները, կարծում եմ, պետք է իրենց վրա վերցնեն օբյեկտիվ իրավիճակով պայմանավորված սակավների տարբերությունը։ Հանձնարարում եմ էներգետիկայի բնական պաշտպանների նախարար Երվանդ Զաքարյանին երկշաբաթյա ժամկետում խորհրդակցելով Տաշի խմբի ներկայացուցիչների հետ ներկայացնել իրավական ակտի նախագիծ համապատասխան մանրամասն հաշվարկելով։ Շնորհակալ եմ։